Ինչ էիր այդ ժամանակ դու ուզում։ Չունեիր մամայի կարիքը, չգիտեմ, գրկել իրեն, խոսել իր հետ, կիսվել իր հետ։ Յուրաքանչյուր մարդ էլ ունի, ով չունի մոր կարիք։ Բոլորն էլ, գիտեք ոնց էր, բոլորի մեջ մայր էի ման գալիս։ Ասում էի, դու իմ մաման ես, ում տեսնում էի մի քիչ բարի էր, ինչ որ կին կամ մեր բարեկամներից, ասում էի, դու իմ մաման ես, մենք տան աշխատող ունեինք, ասում էի, դու իմ մաման ես։ Դատարկություն էր։ Բայց հորքուրի շատ եմ սիրում, չեմ ուզում հանկարծ հորքուրս տեսնի, մտածի, իմ հորքուրը իմ համար համ հեր է եղել, համ մեր, համ ամեն ինչ առավել։ Դրա համար իմ հորքուրիս Աստված երկար տարիների կյանք միշտ ապրի հավերժ։ Ես իմ հորքուրին եթե մի բան լինի, ավելի լավ է մեռնեմ, չեմ ապրի։ Ես իմ հորքուրին շատ եմ սիրում։ Ու ես որովհետև չեմ ուզում հավատամ, որ այդ մարդը մարմինը չկա, հողի տակ ոսկոր ա դառել։ Դրա համար չեմ ուզում հավատալ։